Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն Ֆրանսիայի Սենատը Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառեց։ Այդ ամեն ինչը ընդունվեց Ֆրանսիայի Սենատում 201 դեմ քվեարկության արդյունքում։ Ֆրանսիայի Սենատը որոշեց, որ իրենք Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառելու բանաձև են ընդունում, եւ երկրի իշխանությունները, այսինքն Ֆրանսիայի իշխանությունները, պետք է սկսեն Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառեն, եւ Սենատը նաեւ կոչ է անում Ադրբեջանին, որ Ադրբեջանի իր զորքերը դուրս շպրտի Հայաստանի Հանրապետության տարածքից, այսինքն եկել են եվրոպացիները, դիտորդները, տեսել են ինչա կատարվում, որոշտեղ ադրբեջանցները հետ են քաշվել, բայց մեծ ամասնամբ ադրբեջանցները այսօր էլ գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Այս հարցը չի լուծվել, եւ այս հարցը կլուծվի միայն այն ժամանակ, երբ ինչ որ գերտելություն որոշի, որ իսկական խաղաղության համար պետք է դրվի ճշմարտությունը, որ այս իմ տարածքն է, այս քո տարածքն է, այս քեզ, այս ինձ, վերջացավ թշնամանքը, վերջացավ ատելությունն ու պատերազմը։ Բայց արի ուտես ոչ մի պետություն պատրաստ չի ինքը դրան գնա, եւ դրա համար էլ այսօր Ադրբեջանը բավականաշատ ագրեսիվ գործողություններ է իրականացնում Հայաստանի Հանրապետության դեմ, Ադրբեջանի դեմ ոչ մի պետություն չի կարողանում խոսալ։ Ադրբեջանի նախագահի ելույթը, որը վերաբերվում էր եվրոպացիներին, ինքը ելույթ է ունենում, իբր թե պաշտպանում է Էրդողանին, Էրդողանը կողքը նստած, Ալիևը խոսում է լրատվամիջոցների արչև, եւ տեսախցիկների դիմաց ասում է հետեւյալը. «Այդ եվրոպացիները, որոնք իրենց դրել են չգիտես ինչի տեղ, նրանք շուտով կստանան իրենց պատասխանը», եւ Ալիևը այսպես սպառնալիքները հնչեցնում եվրոպացիների հասցեին ուղված, մոռանալով, որ երկու քայլ կանեն կտերորեն ամբողջ Թուրքիան ու Ադրբեջանը։ Այդ եվրամիությունը այնքան կա, որ 60 տարի Թուրքիան շամպես ընկած է եվրամիության հետևից, որ թույլ տան մտնի եվրամի կազմ։ Բայց եթե Եվրամիությունը այդքան վատն է, այդքան դուք թքած ունեք իրենց վրա, Թուրքիան ի՞նչ գործ ունի 60 տարի շան նման Թուրքիան աղաչում է։ Այսօր էլ Թուրքիային ասում են չէ, Ուկրաինային ասում են այո, դրա համար Թուրքիան նեղվել է, Թուրքիան չի կարողանում ուղիղ խոսալ, Ալիևը կարողանում է խոսալ, որովհետև Ալիևի ուղեղը հանած է, եւ Ալիևը ինքը սպառնալիքներով և նմանատիպ այլ ելույթներ ունենալով վերջին շրջանում կոպվել է, և կարողանում է ինքը այդ ամեն ինչը շատ լավ կազմակերպել, որովհետև ինքը արդեն դարձել է այդ մարդը, Ադրբեջանի նախագահի պահվածքը բավականին դատապարտելի է, դրա համար էլ Ֆրանսիան դրեց ու ասեց, թե ով ով է այդ եվրամիությանն էս սպառնում, դե արի ստացիր եվրամիությունը, հեսա քո գլուխը կպոկի իր տեղից։ Ադրբեջանի նախագահը Ղարաբաղյան պատերազմում պատահական հաղթանակ ունենալով, այդ պատահական հաղթանակն էլ կարելի է ասել միտեղ նաև պլանավորած էր, որովհետև այնպես չէր, որ Ղարաբաղի հարցը ձեռք էր տալիս բոլորին, ոչ մեկին ձեռք չի տվել։ Ռուսաստանը տվել էր խոստումներ հարցը կարգավորելու, Հայաստանի իշխանությունները փոխվել են, հարցը Ռուսաստանի սրտով չի գնացել, Ռուսաստանն էլ ասել է հետևյալը, մտեք, ինչ ուզում եք արեք։ Ռուսաստանի Դաշնությունը ինքը ցանկացել է հարցի կարգավորում, բայց հարցի կարգավորումը եթե չի եղել Ռուսաստանի սրտով, այսինքն հետևաբար նաև բանակցություններ չեն եղել, ինքը ասել է լավ, չկա բանակցային ճանապարհով հարցի լուծում, կլինի հարցի լուծում ռազմական ճանապարհով, այսօր նույն հարցի լուծումը Ռուսաստանը փնտրում է Ուկրաինայի դեմ պատերազմով։ Հիմա Ռուսաստան Ուկրաինայի վրա հարձակվող պետություն է, Ռուսաստանի Դաշնության համար Լեռնային Ղարաբաղը ի՞նչ է, որ Լեռնային Ղարաբաղի հարց ռազմական ճանապարհով չպետք է լուծվեր։ Ինք իր հարցը այսօր ռազմական ճանապարհով լուծում, բայց հայերին ասում է, չէ, դուք պետք է խաղաղ ճանապարհով լուծեք։ Այդ հայերի դիմացից ասում է, հետևից Ադրբեջանին արդեն տալիս է հրահանգներ, թե ով որտեղ ինչ պետք է անի, որ Լեռնային Ղարաբաղում պատերազմը տանեն ադրբեջանցները։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետության վիճակը սարսափելի ցանր է, որովհետև մեր հարևան պետությունները այդքան էլ չեն ցանկանում խաղաղություն, և ընդհակառակը նրանք մտածում են նոր տարածքների և նոր պատերազմի մասին։ Փաշինյանը ևս մեկ վտանգավոր հայտարարություն արեց, որը կարելի ասել նաև իրականություն է։ Խաղաղության պայմանագիրը, եթե ստորագրենք, չի բացառվում, որ դրանից մեկ օր անց
կամ ժամերանց լինի նոր պատերազմ, նոր հարձակում Հայաստանի վրա, այսինքն Ադրբեջանի այդ խաղաղության պայմանագիր կոչվածը խաղաղություն իրեն չի բերելու, այսպես է Հայաստանի Հանրապետության վարչապետը խոսում, և սա իր տպավորությունն է այդ իրավիճակի և Ալիևի հետ ունեցած շփումների արդյունքում, այսինքն ինչ շփվել է Ալիևի հետ, ինչ խոսել է, և նայելով վիճակին որպես Հայաստանի վարչապետ, այսինքն առավելությունը նաև, որ ինքը գիտի վիճակի մասին ամեն ինչ, իսկ ժողովուրդը շատ քիչ կամ ոչինչ, ուղղակի ենթադրություններով է ժողովուրդը ապրում, բայց ինքը գիտի ամբողջ ճշմարտությունը, ինչ կարող է լինել, և ինքը ճշմարտության հետ մեկտեղ ասում է հետևյալը հույս չունենակ, որ խաղաղության պայմանագրից հետո Ադրբեջանի հետ մենք ունենալու ենք ռեալ իսկական խաղաղություն, և չի բացառվում, որ Ադրբեջան հաջորդ օրը կկրակի մեր սահմանների ուղղությամբ ու կսկսվի նոր պատերազմ, այսինքն ստացվում է, որ այդ խաղաղության պայմանագիրը այդքան էլ այդպես խաղաղություն չի ապահովելու և ոչ ոքի օգուտ չի բերելու ապահովումը պետք է Ադրբեջանին, որ ստանա միջանցք, Ադրբեջան այսինքն ինքը ուզում է միջանցք, ասում է մենք խաղաղության պայմանագրով հարթ չենք լուծում, եթե ուզում եք խաղաղություն, մեզ տվեք Սյունիքով միջանցք, որով մենք կկապվենք Նախիջևանի հետ, Հայաստանի վարչապետն էլ ասում է մենք չենք կարող ձեզ տալ ճանապարհ, որի վերահսկողությունը չի լինելու մեր ձեռքում, երթվեք եք Հայաստանի ճանապարհներով և կատարեք Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով բոլոր այն գործողությունները, որը կատարում է Հայաստան ժամանակ ցանկացած օտար երկրացի, երկե տարբերություններ կան օրինակ Ռուսաստանի քաղաքացիների և Վրաստանի քաղաքացիների միջև, որովհետև մենք գտնվում ենք Եվրասիական տնտեսական միության կազմում և տվյալ երկրների քաղաքացիների միջև կա այլ կապ, մնացած երկրների միջև կա այլ կապ, իսկ ինչ կապ կլինի ադրբեջանցների հետ, մենք դեռ դա չգիտենք, այսինքն ինչ կարգավիճակով ադրբեջանցին կգա Հայաստան, քանի օր կթույլատրվի, ինչեր կարող են անել ադրբեջանցները, այս ամեն ինչը հարցեր են ապագայի համար, հիմա այս հարցերին անդրադառնալ պետք չէ, հիմա պետք է ուղղակի Ադրբեջանին վերջնական ասել, որ միջանցք չի ստանալու, վերջնական ասված է, բայց Ադրբեջանը փորձում է գնալ շանտաժի, խոսքը Լեռնային Ղարաբաղի Լաչինի միջանցքի մասին է, ինքը ասում է մենք կփակենք Լաչինի միջանցքը, եթե մեզ միջանցք չտրամադրեն, միջանցք միջանցքի դիմաց հարց է, այսպես է Ադրբեջանը փորձում առաջմվել, բայց արի ուտես, որ այս հարցը այդպես էլ չի լուծվելու, որովհետև անհնար է Ադրբեջանի տալ միջանցք Հայաստանի Հանրապետության տարածքով, դա առաջին հերթին կլինի Ադրբեջանի վերջը, որովհետև Իրանը Ադրբեջանի լուրջ զգուշացումներ է տվել, և մենք նաև հասկանում ենք հետևյալը, որ Ադրբեջանը ինքը ստաց